Առաջի հարց Նվեր Ավագյան, բարև բժիշկ ջան, ինչքանով է Ադրբեջանը խառնված, ու եթե Իրանը պարզի օգնել է Ադրբեջանը, ինչ հետևանք կունենա։ Նախ Ադրբեջանը ինչքանով է խառնված, այնքանով, որ Ադրբեջանը Իսրայելի հետ ջերմ հարաբերությունների մեջ է, համագործակցում են նրանք իրար հետ, հնարավոր է որոշակի հետախուզական կամ նույնիսկ Ադրբեջանի կողմից Իրան թափանցելու կամ տարբեր դետալներ, այդ թվում դրոնների դետալներ Ադրբեջանից մատակարարելու, պաշտոնապես ոչ մի ձև չի խառնված, ոչ պաշտոնապես որոշակի հնարավորություններից, ադրբեջանական հնարավորություններից ըստ երևույթին Իսրայելը կարող է օգտված լինել։ Ավելի լուրջ ձևով Ադրբեջանը, այսպես ասած, այդքան չկա, որ խառնվի։ Ինչի, որովհետև սա մի փոքր այլ գործընթաց է, դասական առումով ես պատերազմական չի ասի, որովհետև սա ավելի շատ հատուկ գործողություն է, հատուկ ռազմական գործողություն է, բայց այն ինչ Իսրայելը անում է Իրանի հանդեպ, սրան պատերազմ չի ասի։ Ինչու հարցերին պատասխանելով հերթով կգամ։ Մի խոսքով Նվերի հարցին, թե ինչքանով է Ադրբեջանը խառնված, Ադրբեջանը շատ փոքր է այս մասշտաբի պրոցեսներին խառնվելու համար։ Սա իր խելքի բանը չի։ Այս մասշտաբի պրոցեսները այնքան լուրջ են, որ նույնիսկ լուրջ ձաձաները աշխատում են Չերևան որպես այս պրոցեսներին խառնված։ Միացյալ Նահանգների պես երկիրը Իրանին ասում է, որ ինքը չի խառնվում։ Ինքը ստեղ կապ չունի, թե բոլորս էլ հասկանում ենք, որ շատ լավ էլ կապ ունի ու առանց Միացյալ Նահանգների աջակցության հետագա էսկալացիայի դեպքում առանց Միացյալ Նահանգների կողմից եղած երաշխիքների ոչ մի դեպքում Իսրայելը նման օպերացիա չէր կարող եւ չէր հանդգնի իրականացնել։ Բայց սա ըստ էության Միացյալ Նահանգների հովանու աջակցության, մասնակցության եւ երաշխիքներ տրամադրելու ներքո է, այնպես որ բայց եւ այնպես Միացյալ Նահանգները չեն համարձակվում ասել, որ իրանք այստեղ մասնակցում են եւ չեն նախընտրում ասել։ Ինչու հեսա ընթացքում կպարզաբանենք։ Հովո Ավագյան, սա ավարտվելու է Ամերիկայի ուզածով։ Ну ըստ էության այո, սա ավարտվելու է Միացյալ Նահանգների ուզածով։ Հիմա չավարտվի, մեկ ուրիշ օր ավարտվելու է Միացյալ Նահանգների ուզածով։ Բայց ինչա Միացյալ Նահանգների ուզածը, այս է հետաքրքիր։ Եվ ինչ ասում Հովո Ավագյան, ասում է կամ հեղափոխություն Իրանում, թեև դա կլիներ խելամիտ լուծում, շատ ռիսկային, լուրջ կողմնակի էֆեկտներով, բայց համենայն դեպս հեսա կգանք Իրանում հնարավոր հեղափոխությանը։ Կամ Ամերիկայի պայմաններով միջուկային պայմանագրի կնքում։ Ну կարծում եմ այսօր էլ արդեն Իրանը պատրաստ է Ամերիկայի պայմաններով միջուկային պայմանագիր կնքի, նույնիսկ եթե ամբողջական իրանական էլիտան համաձայնել չի սրա հետ, համոզված եմ ներքին էլիտաներում տարաձայնություն անպայման կլինի այս հարցով եւ մի մասը, մի զգալի մասը իրանական էլիտաների Ամերիկայի պայմաններով միջուկային պայմանագրի կնքում այսօր էլ արդեն պատրաստ են։ Հեղափոխությունն ասեցի, դա մի քիչ ավելի բարդ խոսակցություն է։ Ամեն ինչ մեր ձեռքերով։ Սա օգտատիրոջ անունն է կամ կեղծանունը։ Բարև ձեզ, ձեր կարծիքով ինչ զարգացումներ կարող է ունենալ այս պատերազմը եւ ինչպիսի ազդեցություն կունենա տվյալ զարգացումը Հայաստանի վրա։ Սա ամբողջ այս ուղիղ եթերի իմաստը ըստ էության այս հարցին պատասխանելն է, թե ինչ զարգացումներ կունենա եւ Հայաստանը այստեղ ինչ, Հայաստանին այստեղ ինչ, այնպես որ եկեք հետաձգեմ այս հարցի պատասխանը, վերջում ամփոփիչ անպայման կանրադառնամ։ Գրիգոր Պետրոսյան, ինչ ազդեցություն ունեն Իսրայելի ներքին քաղաքական զարգացումները հակամարտության սրման կամ մեղմման վրա, արդյոք այս հակամարտությունը երբեմն օգտագործում է ներքաղաքական օրակարգի սպասարկման համար։ Հարգելի Գրիգոր, ելի եմ ասում, սա այն կարգի լուրջ
խաղա, եթե կարելի է խաղ կոչել, թեև կարելի է կոչել, հա, ոչ խաղալիք զվարճանք իմաստով, այլ օրինակ ասենք խաղերի տեսություն հասկացություն կա, չէ՞։ Եթե այդ տեսակետից նայենք, սա շատ լուրջ խաղ է, որպեսզի ուղղակի սպասարկի ներքաղաքական շահեր։ Թեև ցանկացած իշխանություն իր գործողությունները անելիս հաշվի առնում նաև ներքաղաքական հնարավոր օգուտները եւ վնասները, բայց անգամ եթե Նեթանյահուի իշխանությունը այստեղ լուրջ վնասներ կրի, միևնույնն է, այս խաղը այն աստիճան թանկ խաղ է, որ այստեղ չեն խնայելու ինչ որ ներքին իշխանական լծակները կամ, չգիտեմ, ներիշխանական ինչ որ միավորներ չեն խնայելու, կապիտալ քաղաքական չեն խնայելու, սա շատ լուրջ խաղ է եւ ոչ միայն Իսրայելի համար, այսօրվան երկար են եկել, տասնամյակներով են եկել։ Ժիրինովսկու տարբեր ելույթներ են այս վերջերս շրջանառում սոցցանցերում, որտեղ տարբեր ժամանակահատվածներում Ժիրինովսկին ասում է, որ այսօրը մի օր գալու է, բայց այս ինչ օր է, որ մի օր գալու է, եւ ինչ է լինելու հետո, որի մասին Ժիրինովսկին չի ասում։ Այ ինչ է լինելու հետո։ Այսօրվան երկար են եկել, այնպես որ սա ներքաղաքական, այո, սա հարմար պահ է այս օպերացիան իրականացնելու համար, բայց ոչ ավել, ոչ պակաս։ Ներքաղաքականի հարց ես դեռ չեմ տեսնում։ Երկրորդ հարցը Գրիգոր Պետրոսյանի կողմից ինչ քաղաքական նպատակներ են հետապնդում Միացյալ Նահանգները եւ Ռուսաստանը Իրան-Իսրայել հակամարտության համատեքստում։ Ռուսաստանը ստեղ սպառող է։ Ես չեմ կարծում, որ Ռուսաստանը ստեղ արտադրում է այս քաղաքականությունը, ինքը սպառում է այս քաղաքականությունը։ Ռուսաստանը կուզենար սա հետ մղել հնարավորինս սա տեղի չունենար, բայց ի ափսոսանք Ռուսաստանի սա տեղի է ունենում։ Եվ քաղաքականությունը այստեղ կերտում է Միացյալ Նահանգները, կարելի ասել Իսրայելի հետ միասին։ Ինչ քաղաքական նպատակներ են հետապնդում։ Առհասարակ Մերձավոր Արևելքը պետքա դարաշրջան փոխի։ Մերձավոր Արևելքը այն դարաշրջանում, որում գտնվում է, այդ դարաշրջանով պետք չի խանգարում է ու մեծ վտանգ ու սպառնալիք է ներկայացնում Եվրոպայի համար, Միացյալ Նահանգների համար եւ Իսրայելի համար։ Ուրեմն բացի վտանգ ներկայացնելը Մերձավոր Արևելքը իր էներգակիրներով ըստ էության դեռ երկար տարիներ պետքական է լինելու, ինչքան տեխնոլոգիական զարգացում է լինում, ամենևս կանաչ էներգիան կամ չգիտեմ ուրիշ գույներով կարելի ասել, արևային էներգիան, չգիտեմ, վերականգնող ռեսուրսներից էներգիան, նավթից անդին էներգիան, մի խոսքով, կարծես թե չի ապահովելու աշխարհի պահանջները եւ էներգակիրները, նավթամթերքը եւ գազը ըստ էության երկար ժամանակ դեռ աշխարհին պետք է գալու։ Իսկ դա նշանակում որ Մերձավոր Արևելքը շրջակա ռեգիոնով դեռ երկար ժամանակ կարևոր է լինելու աշխարհի համար։ Եվ այստեղից հարց առաջանում, թե այդ կարևորության վրա իրանք ինչպիսի ազդեցություն ունեն։ Բնականաբար Միացյալ Նահանգներն էլ Իսրայելն էլ, Արևմուտքն էլ Եվրոպան էլ կուզենան, որ նրանք այդ Մերձավոր Արևելյան էներգակիրներից օգտվեն հնարավորինս իրենց ուզած պայմաններով, իրենց հարմար պայմաններով։ Այս մեկ, ասենց ասած, շահադիտական կողմը հարցի, արժեբանական կողմը հարցի։ Եվ այստեղ ցանկացած գործողության մեջ կարելի է այդ երկու բանը տեսնել, եւ շահադիտական կամ օգուտը, այսպես ասած, եւ օգուտի մասով կարելի է դիտարկել եւ արժեբանական մասով կարելի է դիտարկել։ Արժեբանականով էլ այս քաղաքակրթությունը, այս դարաշրջանը, այս դարը, որում գտնվում է Մերձավոր Արևելքը, չի համապատասխանում ներկա արևմտյան աշխարհի պահանջներին։ Ավելին, այս դարաշրջանը բերում է նրան, որ դեմոգրաֆիական ճգնաժամում գտնվող արևմուտքը վաղը կարող է ամբողջությամբ տեղակալվել, փոխարինվել այս տարածաշրջանում ապրող մարդկանցով, նրանց արժեքներով, նրանց մտածելակերպով, նրանց
պատկերացումներով, իսկ դա հեչ Եվրոպային պետք չի։ Այնպես որ քաղաքական նպատակները սրանք եմ կարծում, էներգակիրների վրա ունենալ իշխանություն կամ գոնե հնարավորինս իրենց պայմանները թելադրել էներգակիրներից օգտվելու համար, եւ երկրորդ չեզոքացնել են թե դեմոգրաֆիկ, թե ռազմական, թե մշակութային այն վտանգը, որ գալիս է մերձավոր արևելքից։